Ես Դավիթ Հայրապետյանն եմ, Հրազդանի ավետարանական համայնքի ավագ երեց։ Իմ խորին շնորհակալություն եմ հայտնում Հոլանդիայի Garden Action բարեգործական կազմակերպությանը, ովքեր իրանց ֆինանսներով օգնեցին Հայաստանի մի շարք քաղաքների, նաև Հրազդան քաղաքին։ Մենք կարողացանք մեր համայնքի անդամներով պատրաստել մեծ սերներ, դնելով սննդի փոքրիկ տոկրակներ Զատիկի նախորեին, այցելել մարդկանց տները և այդ ուրախությունը պատճառել իրենց։ Ասեմ, որ մենք համագործակցեցինք Հրազդանում երեխաների աջակցության հիմնադրամի հետ, ովքեր մեզ տրամադրեցին մի քանի ընտանիքներ, որոնք շատ ծանր կարիքների մեջ էին, և մենք կարողացանք նրանց ուրախացնել ու մի փոքր ջերմություն բերել իրենց ընտանիքներ։ Համագործակցեցինք նաև հաշմանդամների միության հետ և կարողացանք մի քանի ընտանիքների, մարդիկ, ովքեր պատերազմի հաշմանդամներ են, մի փոքր ուրախացնել իրանց ընտանիքներին, ովքեր միգուցե այսօր անտեսված են, բայց ոչ Աստծո կողմից։ Շնորհակալություն ձեզ բոլոր բարեգործներիդ, ձեր սիրո գործի համար, այն գտության ու սիրո աշխատանքի համար, որ անում եք աշխարհով մեկ։ Եղեք օրհնված։